19-րդ դարի Շատո դե Տրուա Ֆոնտեն դղյակում են հավաքվել աշխարհի տարբեր երկրներից ու տարբեր ոլորտներից հայտնի մասնագետներ, գործիչներ, արվեստագետներ։ Նրանք տասնամյակներ շարունակ ապրում ու արարում են Սփյուռքում, բարձր պահելով հայի անունը։ Գագիկ Ծառուկյան հիմնադրամի հովանու ներքո անցկացվող հերթական մրցանակաբաշխության նոմինատներն այսպիսով 15 տարի հայկական հեռուստաեթերում հայտնի ծագումով հայեր հաղորդաշարի հերոսներն են։ Ներկաներին նախ Ուղերձունի Գագիկ Ծառուկյանը, հաջորդ մրցանակաբաշխություն Հայաստանում անցկացնելու առաջարկով։ Բարի երեկո, հարգելի սիրելի հայրենակիցներ։ Ես հետո ողջունում եմ ձեր բոլորին եւ ուզում եմ բոլորիս կողմից շնորհավորել ցակումով այս հաղորդաշարին, որ լրացել է արդեն 15 տարի եւ մեծ աշխատանք է կատարել մանանը ներկայացնելու արժանի հայրենակիցներին աշխարհով մեկ մեծ թուրք հայությանը արժանին արժանավորելու ներկայացնելու ամբողջ աշխարհին եւ մեր հայությանը, որ դա մեծ հպարտություն է, մեր համար մեծ ճանաչում է։ Դա իշքան, որ դա այդ աշխատանքը կատարենք, կարողանանք ամբողջ աշխարհին ներկայացնելու մեր արժանագույն հայությանը, այն մեծ հարգարժան մարդկանց, ճանաչված մարդկանց, որը դա մեզ մեծ պատիվ է տալի եւ մեզ ճանաչում։ Ես դա միշտ ասել եմ, որ աշխարհի մակարդակով վերցած ցանկացած ոլորտ, դա կլինի արվեստ, մշակույթ, կրթություն, գիտություն, սպորտ, բիզնես, կառավարում, ցանկացած ոլորտ վերցնես աշխարհի մակարդակով 10 լավագույնը, ընտրեն 10 լավագույնի մեջ անպայման մեկ հայ ազգանուն հնչելու է, որը դա մեծ պատիվ է մեզ համար եւ հայ ժողովրդի համար, եւ ոչ թե մեկ լինում է 2-3, դա հզորությունը, հպարտությունը, մեծությունը եւ մեծ պատիվը։ Ես ուզում եմ մի բան էլ առաջարկել ձեզ, ամբողջ թուրքահայությանը, որը շատ հարգում, սիրում եմ, հպարտանում եմ, որտեղ նրանք որ երկրում ապրում են, բոլորն էլ մեծ հարգանք են վայելում ամբողջ այդ երկրում հայերի անունը, հայության անունը, որ շատ խելացի, նվիրված, հավատարիմ, իրենց գործով, իրենց զբաղմունքով միշտ պատիվը հայ ազգի բարձր են պահել։ Շարլ Ազնաուրի անվանական ոսկե մեդալի պարգևատրումը ես եմ առաջարկում, որ մյուս անգամ կազմակերպենք Հայաստանում, որ մենք հրավիրենք մենք արժանավույն մեր հայությանը, ճանաչված հայությանը, ծրագիր կազմենք, հրավիրենք, որ գաք հայրենիքում, եւ այդ մեդալը, Շարլ Ազնաուրի անվանական ոսկե մեդալի հանձնումը լինի մեր երկրում, որը մոտիկից շփվենք, ծանոթանանք եւ կարողանանք ներկայացնել մեր երիտասարդությանը, քանի որ մեր արժանի փոխարինողները մեր երիտասարդություն են, եւ նրանք տեսնելով, որ ինչ հայություն ենք ունեցել, որ միջ երիտասարդությունը պետք է ավելի 10 քայլ առաջ անցնի։ Դուք պատկերացեք, ինչ որ արել ստեղծել եք տարիների ընթացքում, եթե 10 քայլ էլ առաջ անցնեն, ինչ ճանաչում, ինչ մեծություն կլինի դա մեզ համար։ Միշտ պատրաստ եմ ցանկացած հասով աջակցելու, օրինակ ծառայելու եւ բոլոր մրցույթին մասնակցողներին, այդ մեդալ ստացողներին նույնպես ես շնորհավորում եմ։ Աստված պահպան մեր բոլորին։ Ֆրանսիական Ավինյոն քաղաքում Սփյուռքի ամենաազդեցիկ մեր հայրենակիցներն արժանանում են Շարլ Ազնավուրի անվան ոսկե մեդալի, 26 հայի անուն, որոնք փորձում են իրենց աշխատանքով ու գործունեությամբ նպաստել, որ հյան ազգանունն ավելի բարձր հնչի աշխարհում։ Նրանց արժևորում են նաև Մայր Հայաստանում եւ ծագումով հայր հաղորդաշարի բոլոր հերոսները, խորհրդանշական նվեր ունեն նաև Երևանից։ Բացառիկ կոնյակ, շշալցված Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատի 145-ամյակի առիթով։ Մեծանուն հայ Չիլիի ռազմածովային ուժերի ծովակալ, ծովային եւ ռազմական գիտությունների մագիստրոս Հերնան Բերգամալի Կույումջանին մրցանակը հանձնում է Ռոզի Արմենը։ Կարծում եմ հայերս որտեղ է լինենք, պարտավոր ենք ոչ միայն պահպանել մեր արժեքները, այլև մարդկությանը ներկայացնենք մեր մշակույթը։ Մենք փոքր ազգ ենք, բայց շատ արժեքներ ունենք, որոնք կարող են ներազդել աշխարհի վրա։ Ուրախ եմ, որ նորից պատիվ ունենք վայելել Կույումջանի ներկայությունը։ Լինելով շրջապատված այսքան հայերով, հրաշալի է, սա երջանկության բանաձևը։ Հայտնի է, որ Գագիկ Ծառուկյանը բոլոր հայանպաս նախաձեռնությունների կողքին է և դրա շնորհիվ է նաև, որ ծագումով հայեր հաղորդաշարը շարունակում է իր երկար ու ձիգ ճանապարհը։ Նախագիծը ստեղծվել է բանասեր, հայագետ, բարարանագիր Արծվի Բաղչինյանի համանուն գրքերի հիման վրա։ Դրա շրջանակում հանրությանն է ներկայացվել բացառիկ հարցազրույցների շարք լեգենդար հայերի հետ, որոնք ապրում և ստեղծագործում են աշխարհի տարբեր երկրներում։ 8 տարի շարունակ Պարոն Ծառուկյանը հովանավորեց ծագումով հայեր ծրագիրը, և
Ուզում եմ իրոք սրտան շնորհակալություն հայտնեմ իրեն եւ վստահ եմ, որ սա շարունակաբար կլինի, որտեվ ես ուզում եմ բաց ճակատով ներկայացնել այս ծրագիրը, ներկայացնել մեր անվանի հայորդիներին, ովքեր որ սփռված են աշխարհով մեկ եւ պատիվ են բերում հայ լինելու անունը, պատվով են ներկայացնում։ Ծակումով հայր հաղորդաշարի բարեկամ Երուսաղեմի հայոց պատրիարքության ներկայացուցիչ հայր Տիրան Հակոբյանն այս նախագիծը համարում է կարևոր օտարության մեջ ապրող նոր սերնդին հայեցի դաստիարակելու գործում։ Այդպիսի նախաձեռնություններ մեր մշակույթի պահպանության, մեր մշակույթի տարածման, ընդհանրապես հայ անվան, հայ ինքնության պահպանման շատ կարևոր նախաձեռնություններ են։ Պարոն Գագիկ Ծառուկյանին մաղթում եմ, որ իր բոլոր նախաձեռնությունները իրականություն դառնան, որոնք որ միտված են մեր եւ հոգեվոր եւ մշակութային կյանքի զարգացմանը։ Մեդալների եւ պատվոգրերի հասցեատերերն անվանի բժիշկներ են, մշակույթի հասարակական քաղաքական գործիչներ, դերասաններ, լրագրողներ, ռազմական գործիչներ, նրանք մարդիկ են, որոնք լավ գիտեն Հայաստան անունը բարձր պահելու բանաձևը։ Այս հրաշալի պարգևն ուզում եմ, որ մեր արցախցիներին են լինի, քանի որ արդեն նաև Ֆրանսիայի պարլամենտի անդամ եմ, դա ինձ հնարավորություն է տալիս հայերի ու Հայաստանի ձայնն ավելի բարձր հնչեցնել միջազգային բարձր հարթակներում և նպաստել նաև, որ հայ-ֆրանսիական կապերն ավելի գործուն դառնան։ Այստեղ եմ երկու պատճառով։ Նախ ինձ համար, որովհետև տասնամյակներ շարունակ փորձում եմ ներսում պինդ պահել հայկականությունն ու սփռել այն աշխարհով մեկ։ Եվ երկրորդ, հորս համար, որպեսզի ստանամ արժեքավոր այս մրցանակը։ Ազգապահպանության ամենակարևոր գործոնը հիշողությունը փոխանցելն է։ Պատմությունը պետք է փոխանցվի սերնդե սերունդ։ Այստեղ ներկա են պատվարժան հայեր, և մենք միասին պետք է աշխարհին ապացուցենք, որ հայերը եղել են, կան և կլինեն։ Եվս մեկ աշխարհահռչակ նոմինանտ՝ ամերիկաբնակ դերձակ դիզայներ Սեթրակ Բալյան։ Հավանաբար ոչ բոլորը գիտեն, որ մեր հայրենակիցը կարում է արքայական ընտանիքների եւ հոլիվուդյան աստղերի համար։ Նրա մեդալն ու պատվոգիրը ստանում է օպերայի դիվա Էլլադա Չախոյանը, որն Միացյալ Նահանգներում մրցանակը կփոխանցի մեր հայրենակցին։ Սեթրակ Բալյանը այն դերձակներից է, որ Շարլ Ազնավուրի համար բաճկո ներկարել առանց իրենից չափ վերցնելու, բացարձակապես չափ չի վերցրել, և այդպես էր կարել իր վրայով, որ երբ Շարլ Ազնավուրը եկել էր Լոս Անջելես համերգի, նա իրեն նվիրեց, այսինքն ներկայացրեց և նվիրեց, ճիշտ վրան էր նստել ամեն ինչով, Շարլը զարմացել էր։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի աջակցությամբ եւս մեկ մրցանակաբաշխություն դարձավ պատմություն։ Հայրենիքի համար ծանր օրերին ժողովրդի նրա տաղանդավոր զավակների կողքին լինելու, քաջալերելու, չընկճվելու եւ մեջքն ուղղելու падգամով է Գագիկ Ծառուկյանը շարունակում հայանպաստ ծրագրերը, թե հայրենիքում, թե նրա սահմաններից դուրս։ Ոչ ինչ չի գնում, ո՞նց է մարդը։